Բարև ձեզ, սա IDTV հարցազրույցն է, ես հիմա զրուցելու եմ Ռուսաստանի աշխարհաքաղաքական հիմնախնդիրների ակադեմիայի ակադեմիկոս Հայաստանում Մակեդոնիայի նախկին հյուպատոս Արայիկ Սարգսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Սարգսյան։ Բարև ձեզ, պարոն։ Ես պիտի հիշեմ մեր նախորդ հանդիպումը, նախորդ զրույցը, որ տեղի ունեցավ, եթե չեմ սխալվում, նոյեմբերի 11-ին, մենք խոսում էինք նոր ստորագրված Եռակոմ հայտարարության մասին, եւ դուք ասում էիք, որ սա հայտարարություն է միայն եւ ընդամենը, ասում էիք, որ սա միջպետական պայմանագիր չէ, սա պարտադիր կատարման ուժ չունի, քանի որ որևէ մեկը իրավունք չունի ոչ հիմա, ոչ հետագայում միջազգային որևէ ատյանում բողոքարկելու, մեր չկատարելը, եթե չենք կատարում, եւ ասում եք, որ կատարումը դառնում է կատաստրոֆիկ անվտանգության տեսակետից, քանզի եթե մենք կատարենք այդ կետերը, կստանանք այն քարտեզը, ինչ շրջանառվում է։ Հիմա կյանքը ցույց տվեց, որ չկատարել հնարավոր չէ, կատարվեց այդ կետերը կատարվում է եւ մենք ստանում ենք այդ քարտեզը։ Հիմա պատերազմը տարածաշրջանում արեց, վերջացրեց իր գործը, մասնակիցներից յուրաքանչյուրը, բացի Հայաստանից ստացավ իր բաժին պատառը, սահմանները գծվեցին, նոր քարտեզը ձևավորվեց, ավարտվեց, թե սա process-ի սկիզբն է միայն եւ առաջիկայում նոր զարգացումներ են լինելու, հետո կմանրամասնենք դիվանագիտական դաշտում, թե ռազմական գործողությունների տեսքով։ Պարոն Կիրակոսյան, չեմ ուզում վիճեմ ձեզ հետ, ուղղակի ուզում եմ ասել հետևյալը, որ մնում եմ իմ կարծիքին, մենք կարող ենք, եթե դուք լավ հիշում եք, նոյեմբերի 11-ին երևի Հայաստանում առաջի դեպքն էր, որ բացահայտ տեսքով ակադեմիական կարծիք հայտնվեց եռակողմ այդ համաձայնագրի վերաբերյալ։ Այնտեղ ես ասացի երկու կետից բացի մնացածը կատարման ենթակա չեն, նույնիսկ եթե Հայաստանը չկատարի դրանք, Հայաստանի նկատմամբ որևէ միջազգային դատական գործողություն, պատժիչ գործողություն չի իրականացվի։ Մնում եմ իմ եւ մեր ակադեմիայի տեսակետին։ Երկու կետն են վերաբերում էր տարածաշրջան խաղաղարար ուժերի մտցնելուն եւ հրադադարին։ Մնացած բոլոր կետերը, քանի որ չէին ստացել Հայաստանի Հանրապետության օրենսդիր մարմնի իդեմս ազգային ժողովի օրենքի ուժ, դրանք որևիցե կերպ չէին կարող որպես օգտագործվել Հայաստանի դեմ որպես պատժիչ գործոն։ Առավելևս Եռակոմ այսպես կոչված հայտարարությունը չուներ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի կողմից լիազորություն կամ իրավական նորմի կարգավիճակ, չուներ այլ միջազգային ատյանների կողմից իրականացման, Հայաստանի կողմից իրականացման անհրաժեշտ պարտադիր պայման, դա խոսում էր այն մասին, որ դա իրենից ներկայացնում էր քաղաքական փաստաթուղթ ընդամենը, որը ուներ երկու հեռահար նպատակ։ Առաջին, ես այդ մասին ասել եմ ձեզ մոտ այստեղ հոկտեմբերի 1-ին, դեռ պատերազմի 3-րդ օրը, երբ որ պատիվ ունեցած ես հյուր լինել, հիշում եք, ես ասեցի Ռուսաստանը ունի նպատակ 30 տարի հետո վերադառնալ Կովկաս։ Եվ Ռուսաստանը հասավ իր նպատակին։ Մենք դեռ այն հաղորդման ժամանակ ասեցինք, որ մենք ունենք կասկածներ եւ լուրջ ակադեմիական վերլուծություն առայն, որ Ռուսաստանը եւ Թուրքիան իդեմս գլխավոր շտաբների ունեն ծրագիր Կովկասը բաժանելու այն սցենարով, որը իրականացնում են վերջին 5 տարիների ընթացքում Սիրիայում։ Այսինքն Սիրիայի հյուսիսը Աֆրինը անցնում է Թուրքին, Հալեպը անցնում է Ռուսին, այդպես էլ տեղի ունեցավ։ Նախիջևանը անցնում է Թուրքին, Ղարաբաղը անցնում է Ռուսին։ Ես խոսում եմ պարզ, ընթեռնելի, ընկալելի լեզվով, առանց որևիցե աշխարհական լուրջ մեթոդաբանության, մեթոդոլոգիա եւ այլն, պարզ հասկանալի լեզվով, որովհետեւ գեներալները խոսում են պարզ հասկանալի լեզվով։ Սա ինձ, սա քեզ։ Հիմա լուրջ վերլուծության արդյունք պետք է լինի, թե ինչի չաշխատեց հայոց բանակի, Արցախի պաշտպանության բանակի հակաօդային պաշտպանական համակարգերը եւ դրա ամբողջ կոմպլեքսը, որպեսզի չեզոքացվեր անօդաչու թռչող սարքերի կողմից հայոց բանակի հարվածները։ Որպես Արցախյան առաջի պատերազմի մասնակից ես
փաստեր ունեմ, որ մեր պատերազմի ժամանակ այդ 4 տարիների ընթացքում 89-ից մինչև 94 թվականները մենք ականատես էինք իրադարձությունների, որ ցանկացած որպես կամավորական հրամանատար ես միշտ մտածում էի ինձ զինվորը, որ կենթանի հետ տանեմ։ Մենք էլ էինք 18-20 տարեկան իդեպ։ Ու ընդ որում մեր զոհվածները հետագայում պետության կողմից որևէ աջակցություն այդպես էլ չստացան։ Դա էլ ասեմ։ Տարօրինակ ձևով մեզ մոտ հայտնվում էին հակատանկային գրանատամյոտներ, նռնականետեր, ասենք 5 հատ փամփուշտով։ Ու հանկարծ երկրորդ օրը մեր դեմ հայտնվում էին, մեր մոտ հայտնվում էր գրանատամյոտ, մեր դեմը թուրքերի մոտ հայտնվում էր 5 հատ տանկ։ Տարօրինակ ձևով, ինչ որ մի տեղից։ Այսինքն տարվում էր բալանսի, հավասարակշռության քաղաքականություն։ Հայ, եթե լավ նշանառու ես, ոչնչացրու տանկը, եթե չէ, կզոհվես։ Ի պատիվ հայոց ազգի, ի պատիվ ամբողջ տարածաշրջանի պետությունների, իլուր բոլորի, ասեմ, հայ մարտիկը, հայ զինվորը լավագույնն է եղել 30 տարի առաջ, այսօր էլ։ Սա ասում եմ Դուք այդ օրինակը բերեցիք այսօրվա հետ զուգահեռ։ Այո, այսօրվա զուգահեռ այլ մասշտաբի նույն մտածելակերպն է։ Ես խոսում եմ գլխավոր շտաբում նստած վերլուծաբանների մտածելակերպը, երբ որ ռուսը թուրքին ասում է Աֆրինը քեզ, Հալեպը ինձ։ Նույն ռուսը նույն թուրքին ասում է Ղարաբաղը քեզ, Նախիջևանը ինձ։ Այնտեղ չկա լուրջ, ասենք sense պապկայով որ գալիս եմ, որտեղ հիմա իմ մոտ բերել եմ փաստաթղթեր, եթե դուք հարց տաք, ես պատրաստ եմ միշտ գալիս հարգելով ձեզ ձեր լսարանը։ Բայց այնտեղ շատ պարզ է լինում խոսակցությունը։ Շատ պարզ։ Եթե Բայրակթարը տրվում է Ադրբեջանին, Հայաստանին բնականաբար պետքա տրվեր հակաօդային պաշտպանության միջոցներ։ Մենք ըստ լուրերի գնեցինք հապշտապ կերպով էժան, ասենք, օսա տիպի հակաօդային պաշտպանական միջոցներ։ Ռեբի մասին դեռ ինֆորմացիա չունեմ, այդքան ունեցել ենք թե չէ։ Տարօրինակ ձևով մեր հակաօդային պաշտպանական միջոցները ըստ շատ հայտարարությունների պատերազմի ընթացքում հետո ամբորակ են եղել, չեն խոցել, չեն աշխատել։ Դրանք ռուսական են, Բայրակթարը թուրքական։ Այսինքն հայոց զինվորը երբեք մեղավոր չի այստեղ։ Դա հերոս զինվոր է, կրկնում եմ։ 5000-ից ավել նահատակված զոհեր են ունեցել։ Երբեք ես այս քանի օրը զբաղվում էի մի կորած մարտիկի հետքերով, շատ բան հասկացա, պարոն Կիրակոսյան, որ իրականում փառահեղ պատերազմ են տարել։ Պատերազմել են հայոց զինվորները, մեր բանակի լավագույն մարտիկները, աշխարհի 3 հզորագույն բանակների 5-րդ սերնդի պատերազմի ընթացքում վարել են մարտեր, մեր ակադեմիայի մասնագետները, դա հայկական ալիքներով իմ գոլեգան, իմ լավ ընկեր Կոնստանտին Սիվկովը բացահայտ ասում է, թե ինչ հերոսություն, ինչ քաջագործություններ են արել հայոց զինվորը, որոնց արածը դեռ դասագրքերում ռուսական ու ոչ միայն ռուսական ակադեմիական հաստատություններում խոսվի այդ մասին ու խոսվում է այդ մասին։ Այսօր Ուկրաինայում վերցում են նույն փորձն են կիրառելու, թե հայերը ոնց էին պայքարում բայրակթարների դեմ, անօթաչու թռչող իսրայելական անօթաչուների դեմ։ Փառք ու պատիվ մեր նահատակված 5000-ից ավել զոհերին։ Ու երբեք մի ասեք մարմինը բերեց, ասեք մեր նահատակ հերոսը վերադարձավ։ Չէ՞ որ մենք նայում են պետական այրեն ասում, այսքան մարմին հանեցինք, այսքան տվինք։ Թշվառներ, որոնք բանակի ընդհանրապես չեն ծառայել, նրանց համար չկա այդպիսի հասկացողություն։ Նահատակված հայոց բանակի մարտիկները, զինվորները քաջագործություններ են արել, որ խոսվի հսկայական դարերի, չեմ ասում, ժամանակահատվածում։ Եվ միտքս ավարտեմ, իդեպ տարօրինակ ձևով, բայց ինֆորմացիա ստացվեց, որ իսրայելական կողմը, հիշում եք, այստեղ հոկտեմբերի 1-ին ասեցին, որ Իսրայելի դեսպանը պետք է հետ կանչվի եւ այլն։
Իսրայելն է, ուրեմն մեր դեմ պատերազմել են ովքեր։ Ինչ եմ ասում 3 բանակ, թուրքական բանակ, ընդ որում Թուրքիան ուղարկել է ոչ միայն անօթաչու թռչող մասնագետներ, հատուկ ջոկատայիններ, Յաշմա եւ այլն։ Թուրքիան ուղարկել է հսկայական զենք զինամթերք, ամբողջ բանակը ադրբեջանական գեներալիտետը նստած եղել թուրքական բանակի գեներալիտետը։ Ադրբեջանական բանակ պատերազմի ընթացքում գոյություն չի ունեցել, նկատի ունեմ կառավարման համակարգ։ Իսրայելական մասնագետներն են կառավարել թռչող սարքերը, հրթիռները, լորատիպի հրթիռները, որոնք Իսկանդերի գողացած տեխնոլոգիաներով իսրայելական ռազմետկան, ռուսական Իսկանդեր գործարանից արտադրության Իժևսկից եւ Տուլայից մասնագետների գողացած տեխնոլոգիաների հիման վրա սարքել են թոռա եւ փորձարկեցին հայերի վրա։ Բրիտանական հատուկ ծառայությունները, որոնք գործել են ոչ միայն Հայաստանում իդեմս իրենց լոբիստական խմբերի, իդեմս իրենց գործակալների Հայաստանի բարձրագույն ղեկավարության մեջ, այլև զուգահեռաբար գործել են Թուրքիայում, զուգահեռաբար գործել են Ադրբեջանում։ Ու այսքանից հետո ճակերտավոր ռուսական եղբայրների մեր ուշացած, ինչպես միշտ օգնությունը ու 3 բանակներ գումարած միջազգային տերորիստներ Պակիստանից, Սիրիայից, հա, այս ամենի դեմ մի պուճուր 150 հազարանոց Արցախ, հա, բնակչությամբ քարը տրակի 30 հազարանոց հայկական բանակ, հա, որի դիմաց կանգնած է 700 հազարանոց թուրքական բանակ, 120 հազարանոց ադրբեջանական բանակ, Իսրայելի ոչնչություն կոչված պետությունը այդ ամենի դեմ պայքարել են հայոց զինվորները, հայոց բանակը։ Երբեք չեմ սիրում դավաճան արտահայտությունը ու խորհուրդ եմ տալի հեռու մնացեք դա։ Եթե ինչ որ մեկը դավաճան է, ուրեմն մենք թշվառ ենք, մենք հիմար ենք, եթե մեզ այդպես խաբել կարելի է։ Ես չեմ ընդունում դավաճան ասելը պետք է ապացուցել փաստերով, եթե չկա ապացույց։ Ուրեմն հերոսների խոնարհում նրանց նահատակ մայրերի, նրանց հիշատակի առջև։ Մի բան էլ ասեմ այս թեման փակելու համար, հա, իսրայելական կողմը պատերազմի մինչև առաջի օրը հայկական կողմին ըստ մեր ինֆորմացիայի փոխանցում է իբր լավության տեսքով թե ինչ գումարի դիմաց չգիտեմ թե իսրայելական լոբիստական խմբերի դեմս Հայաստանում իրենց նախագահներից մեկի հայկական պետության խմբերի փոխանցում է իսրայելական անօթաչու թռչող սարքերի կոդերը, կոորդինատները, GPS-ը եւ այլն։ Պատերազմի առաջի օրը նրանք բոլորը փոխում են։ Եվ մեր հակաօդային պաշտպանության միջոցները կամ մեր բանակը, համապատասխան կառույցները մնում են կոտրած դաշտակի առաջ։ Սա է լավությունը Իսրայելի կողմից։ Սրան գումարած Վրաստանի կառավարության կողմից ճակերտավոր լավությունը Հայաստանում մտնող զենք զինամթերքի համար փակեցօթային տարածքը, ցամաքային տարածքը, տարօրինակ ձևով Ադրբեջանի համար դա բաց էր եւ այլն։ Այսինքն հայոց բանակը իրականում արել է հերոսություն, որի մասին այսօր արդեն ռուսները ուսումնասիրում են, թե ինչպես պայքարեն հնարավոր պատերազմի դեպքում Դոնբասում, Ուկրաինայի արևելքում, որտեղ արագ ձևով թուրքերը տեղափոխել են 48 հատ բայրակթար օպերատիվ խմբեր, Իսրայելը իր մասնագետներին հետ այսօր ռուսները պատրաստվում են Դոնբասում պաշտպանության այն մեթոդները, որը հայոց բանակը կիրառել է Արցախում։ Մինչև Դոնբաս գնալը մեր տարածաշրջանում նորից կրկնեմ հարցս պատերազմը ավարտեց քարտեզի գծագրումը, ամեն կողմ ստացավ իր բաժինը, ինչպես դուք եք ասում թուրք-ռուսական այդ պայմանավորվածությունը սա քեզ սա ինձ կիսեցին, վերջացավ, թե դեռ շարունակվելու միտումներ ունի։ Ես երբեք հայկական հեռուստատեսություն չեմ նայում պետական, ոչ էլ քաղաքական process-ներին եմ մասնակցում, բայց երեք ինձ խնդրեցին, որ ես հետևեմ հայտարարություններին պարլամենտում, երբ որ բացահայտ ձևով Հայաստանում հայտարարվեց կառավարության անդամի կողմից, որ 1928-29 թվականների քարտեզնահիմք ընդունվելու Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանների գծման համար։ Սա խոսում է այն մասին, որ հապշտաբ կարգով ռուս-թուրքական տանդեմը պարտադրելու է Հայաստանին հերթական զիջման, որի մասին ձեր առաջի հարցում նշված համաձայնագրի կամ հայտարարության մեջ տեղի կետ չունի, այսինքն 9 կետի մեջ չկա մի կետ, որտեղ մատնանշվում է, որ Հայաստանը պարտավորվում է
գծել Ադրբեջանի հետ սահման 1928-29 թվականի Հայաստանի սովետական սոցիալիստական հանրապետության եւ Ադրբեջանի սովետական սոցիալիստական հանրապետությունների միջև ինչ որ քարտեզ, որը եղել է 1928-29 թվականին, ընդ որում տարօրինակ ձևով ասեմ, դա էլ իրավական հիմք չունի, որովհետեւ այդ թվականին Հայաստանը, Ադրբեջանը, Վրաստանը չեն հանդիսացել առանցին հանրապետություններ։ Նրանք եղել են բոլորը միասին անդրֆեդերատիվ կազմավորման մեջ մի մաս, այսինքն դա էլ չունի իրավական հիմք։ Այն հիմա որ հիմա գծվելու է կամ այն որ պետք է հետո բերեն ազգային ժողով, օրենքի ուժ տան, հետո անցկացնեն սահմանադրական դատարան, հաստատեն այս համար էլ էս ամբողջ թողով սահմանադրական դատարանի եւ այլն, եթե դա լինի, սա Հայաստանի վերջն է, որովհետև այդ քարտեզով Հայաստանը ոչ միայն կորցնելու է Փաստացի Ղարաբաղը, որի մասին մենք նախորդ հաղորդման ժամանակ ասեցինք, Փաստացի Հայաստանը ինքը դառնում է ռուս-թուրքական աշխարհաքաղաքական ազդեցության տակ գտնվող, այսպես ասեմ, կառավարվող մի տարածք, որի իշխանություններին ցանկացած հրահանգ կարելի է տալ առանց որևիցե ազգային ժողով, առանց որևիցե օրենքի ուժի, ցույց տվեք իրավական այն փաստաթուղթը, խնդրում եմ ձեզ, պարոն Կիրակոսյան եւ բոլոր ձեր լսարանին եմ դիմում, որտեղ կա հղում, որ Հայաստանը պարտավորվում է Ադրբեջանի հետ գծել կամ դեմոկրատիաներ, սահմանները ելնելով 1928 թվականին, ցույց տվեք, կարող է գաղտնի փաստաթուղթ կա, կարող է պարոն Պուտինը, պարոն Փաշինյանը եւ հանցագործ մարդասպան Ալիևը էլի բան են պայմանավորվել, որ մենք տեղյակ չենք, ամեն ինչ հնարավոր է Հայաստանում, եւ դրա համար եմ ասում, խաղը ավարտված չի, սահմանները վերջնական գծված չեն, ու ես ավելացնեմ իմ խոսքին, ինչի են ռուսները հապշտապ կարգով պարտադրում հայկական կողմին Ադրբեջանի հետ ստորագրել սահմանների ճանաչման այդ խայտառակ պայմանագիրը, որը շուտով կլինի, ես վստահ եմ որ կլինի, չկասկածեք, հիշում եք հոկտեմբերի 1-ին ես այստեղ ասացի, որ Ղարաբաղը չեն ճանաչելու, թեկուզ Մակեդոնիայի կառավարությունը պատրաստ էր ճանաչել Արցախի անկախությունը, նույնիսկ ռազմաքաղաքական դաշինք չեն ստորագրել, նույնիսկ հարցը պարլամենտ դուք զարմացաք, այստեղ եմ ասել հոկտեմբերի 1-ին, չէ՞ որ հայտարարում էին բոլորը նոր պատերազմի դեպքում մենք կճանաչենք Արցախի անկախությունը։ Արցախը կորավ, ցավոք սրտի, Արցախը կորավ, Արցախը, եթե Պուտինը ձեռ առնելով դիմում է Հայաստանին, ասում է դուք որ չեք ճանաչել, այսինքն խոսքը այն մասին է, որ մենք կորցրեցինք Արցախը։ 5 տարի հետո, իդեպ մեր հաղորդումը շատ լավ դիտել են նաև Ռուսաստանում, ես ասեմ բառացի ինչա կատարվել։ Հիշում եք, ասեցի, բերեցի մեր ակադեմիայի ղեկավարի գործողությունները Պրիշտինայում։ Հիշում եմ իհարկե։ Այնտեղ ես ասեցի, որ այն վաղտ ռուսները խոստացել էին քրիստոնյա սերբերին մի տոխի Կոսովոյում, որ մենք կմնանք 5 տարի, դուք խաղաղ ապրեք։ Հանգարտ 4-րդ տարին ռուսական խաղաղ ուժերը թողեցին դուրս եկան եւ մուսուլմանները մնացին քրիստոնյաների հետ մենակ ու հոշոտեցին քրիստոնյաներին։ Եկեղեցիներն ավիրեցին ու ոչ մի սերբ չմնաց մի տոխի։ Պարոն Սարգսյան, որից հետո ավարտեմ միտքս։ Հապշտապ կարգով Ռուսաստանում առանց շրջանցելով պետական դուման, շատ կարևոր է։ Ռուսաստանի նախագահի ադմինիստրացիան այդ համաձայնությունը, հայտարարությունը իրավական տեքստ տալու համար մտցնում են ֆեդերալ դաշնային խորհուրդ, օրենքի ուժ են տալի, որ հատվածը։ Տեսեք, որ հատված են օրենքի ուժ տալի։ 5 տարով խաղաղ ուժեր Արցախում տեղաբաշխելու կետը։ Այնտեղ նրանք նույնիսկ են մնացած 7 կետը որևէ իրավական ուժ նույնիսկ ռուսներն են հասկանում, որ դրանք այդ հայտարարություն ձեր ասած որևիցե քաղաքական, իրավական, միջազգային իրավունքի տեսակետից ուժ չունի։ Սա է խնդիրը։ Լավ, հիմա դուք ասում եք, որ մենք կորցրեցինք Արցախը եւ տեղի ունեցավ ռուս-թուրքական այս համաձայնությունը, սա ինձ սակեց սկզբունքով։
բայց ինչ է մասին են խոսում Միացյալ Նահանգներից եւ Ֆրանսիայից հնչող հայտարարությունները։ Հա, ես մեկ օրինակ բերեմ այդ հայտարարություններից, ասում է Յակոմինսկի խմբի համանախագահները, որ պետք է այցելելու են Երևան եւ Բաքու, համանախագահության շրջանում բանակցությունը վերսկսելու հնարավորությունը քննարկելու համար։ Մինչ այդ Միացյալ Նահանգներն ու Ֆրանսիան հայտարարում են, որ նոյեմբերի 9-ի հայտնի Երակոմ փաստաթուղթը կարգավորում չէ։ Այն անպատասխան է թվում Արցախի կարգավիճակի եւ մի շարք այլ հարցեր կապված տեղահանված անձանց, Հայաստան-Արցախ հաղորդակցության միջանցքի եւ այլ խնդիրների հետ։ Այսինքն ինչ է ստացվում։ Ֆրանսիայից եւ Միացյալ Նահանգներից հնչող հայտարարություններն ես կարող եմ ճշտել Հա, շատ կարևոր է, այսինքն պաշտոնական է թե Այո։ Հիմա ստացվում է, որ Ֆրանսիան եւ Միացյալ Նահանգները կասկածի տակ են դնում Երակոմ հայտարարությունը։ Մոսկվան եւ Բաքուն պնդում են նոր ստատուս քվո։ Տեսեք, ես ասեմ մեր ակադեմիական հաստատության փորձագիտական կարծիքը։ Ֆրանսիան, Միացյալ Նահանգները կորցրեցին պահը, երբ որ հոկտեմբերի 17-ին լույս 18-ի գիշերը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում դրվեց քննարկման տարածաշրջան միջազգային խաղապահ ուժեր ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մանդատի ներքո ուղարկելու մասին, դատապարտելով թուրք-ադրբեջանական ագրեսիան Արցախի, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ժողովրդի հանդեպ, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 3 մասնակիցներ Ռուսաստան, Ֆրանսիա, Միացյալ Նահանգներ ներկայացրեցին բանաձևը, վետոյի իրավունք ի պաշտպանություն Ադրբեջանի շահերի եւ սեփական նավթային շահերի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական ներկայացուցիչ Բրիտանիան դեմ քվեարկեց, որով իջիկ դարձավ բոլոր հույսերը հայ ժողովրդի, որ միջազգային ատյաններում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ միջուկային տերությունների դեմս Ֆրանսիայի եւ Միացյալ Նահանգների կարող են գործուն աջակցություն ցույց տալ Հայաստանին պատերազմի ընթացքում։ Սրանով ես պատասխանում եմ ձեր հարցին։ Նրանց այսօրվա հայտարարությունը ռուսերեն ասած խոսքա «После драки кулаками не машут»։ Պատերազմն ավարտվեց, ինչ պետք է անեն նրան։ Լավագույն դեպքում ես ասում եմ մեր կարծիքը, լավագույն դեպքում Մագնիտսկի ցուցակի նման մի հատ ցուցակ կհայտարարեն, պատժամիջոցներ կկիրառեն, ասենք 1-2 ռուս չինովնիկի հանդեպ, կպահանջեն որոշակի գումարը կստանան եւ Ֆրանսիան գող կլինի եւ Միացյալ Նահանգները։ Ես ասում եմ եւս մեկ անգամ, Հայաստանի 3 հիմնական թշնամիները դարերով դրա տարածաշրջանում Անգլիա, Իսրայել, Թուրքիա։ Անգլիան ապացուցեց հոկտեմբերի 17-ին, որ ինքը Հայաստանի թշնամին է հաստատի։ Այսինքն ես ավարտում եմ, միտքից որ այդ հայտարարությունները ըստ մեզ ընդամենը կարող են լինել Ռուսաստանի պետությունից որոշակի տնտեսական, քաղաքական դիվիդենտներ շահելու նպատակ հետամտող գործողություն։ Այդ հայտարարություններից մեկը դու վարսում եք ով է հասել Միացյալ Նահանգների պետքարտուղարի տեղակալ Ֆիլիպ Ռիթեր։ Մենք շարունակում ենք հավատալ, որ այստեղ երկարաժամկետ ռազմական լուծում չկա։ 11-ներ առաջ Հայաստանի հաղթանակը ռազմի տաշտում վեճ չդրեց հակամարտությանը, մենք փորձեցինք դիվանագիտության միջոցով հեռու պահել կողմերին բռնությունից, կասկածում եմ, որ ռազմական լուծումը կարող է այս անգամ եւս ուրիշ արդյունք գրանցել։ Այսինքն դա ով է Միացյալ Նահանգների պետքարտուղարի տեղակալ Ֆիլիպ Ռիթեր։ Այսինքն ըստ էության նա ինչ է ասում, ինչպես որ 94 թվականին ռազմական արդյունքը չբերեց երկարատև խաղաղության, այնպես էլ այս անգամ կարող է այդպես լինել։ Պարոն Գերագոսյան, եթե դուք Պոմպեոյի տեղակալի հայտարարությունը ինձ առաջարկում եք, որ ես ընդունում եմ որպես կարծիք, կարող է հետաքրքիր կարծիք լինի, բայց դրանից հետևի արդյոք որևէ ռեալ, առարկայական օգնություն հայոց բանակին, հայոց ժողովրդին, ես ասում եմ ոչ։ Ինչու ոչ։ Տեսեք, պարոն Պուտինը 5 օր առաջ բառացի հայտարարեց, մենք պետք է ամեն ինչ անենք օգնելու պարոն Փաշինյանին եւ իր թիմին։ Սա ամենամեծ վիրավորանքն է հայ ժողովրդին եւ հայոց ազգին մեր պետությանը։ Պարոն Պուտինը պատերազմի առաջի օրից մինչեւ հիմա սպասարկել է Ռուսաստանի աշխարհական շահերը տարածաշրջանում։ Սա խնդրում եմ օղանել։ Հայաստանից շաբաթը մեկ քաղաքական պատգամավորներ գործիչներ են մեկնում Կրեմլ իրենց հարցերը փորձելուց, սա խայտարակ վիճակ է, ամբողջ ինֆորմացիան մենք տիրապետում ենք, ով հանդիպեց, ինչ խնդրեց, ինչ ուզեց, ինչ վերցեց, ինչ ստացավ։
Ժամանակին խոնարհված գնում էինք Դիզբոն, Պարսիկների առաջ էինք խոնարհվում, Հռոմ գնում էինք հռոմեական կայսրերի, հետո Բյուզանդիա, այս կրոնական էլիտան բերեց պարտության, ոչ թե հայոց բանակը։ Այո, հայոց բանակում կային խայտարակ գեներալներ, որոնք 30 տարի առաջ շողոքորթելով դարձան գեներալ, որոնք կյանքից ոչինչ չէին հասկանում, ուղղակի հաշվի առնելով այն ժամանակվա քաղաքական էլիտայի ականջալուր կամ մարմնի այլ մասում լիզելու ունակությունները, այդ մարդիկ դարձան գեներալ ու իրանց ապաշնորհության պատճառով շատ զոհեր ունեցան։ Ես երեք լացել եմ ուղղակի, երբ որ նայում եք Էջմիածնի զինվորների մայրերի խոսքը, երբ որ գնացել են ինչ-որ գեներալի են հանդեպ է պաշտպանության նախարարություն, ասում են մեր 40 զինվորը քիմիական չհասնի Ղարաբաղում ուր է, ասում են, ուղղակի շփոթմամբ ասում են, բառացի են մեջ բերում, շփոթմամբ ուրիշ տեղ ենք ուղարկել։ Այսինքն շփոթմամբ ուղարկել ենք մահվան։ Սա է հայոց բանակի որոշ մասի կան փառավոր գեներալներ, Ջալալ Հարությունյան, որ պետք է ուղղակի պաշտել այդ տղային, հասկանում ես, եւ կա նման, ասենք, չեմ հիշում ազգանուններ գեներալի։ Վերլուծել է պետք բոլոր բացթողումները։ Ինչ սխալներ արեցինք։ Չէր կարելի խրամատում թողնել զինվորին առանց պաշտպանական միջոցների, առանց հակաօդային պաշտպանության միջոցների, առանց սովորական պաշտպանական ցանցերի։ Կապն եղել է շատ վատ, անորակ։ Այսինքն ուզում եմ ասել, նման քաղաքական գործիչների հայտարարությունները առաջին հերթին բխում են պարոն Ֆիլիպ Ռիթերի խոսքը իր պետության շահն է։ Պարոն Պուտինը սպասարկում է իր պետության շահը։ Ռուսաստանը հսկայական հողատարածքներ ունի։ Դուք պետք է հասկանայք այդ պետության մտածելակերպը ղեկավարության։ Այս է մեր տրագեդիան։ Պարոն Փաշինյանին Սերժ Սարգսյանը իր թիմով 2.5 տարի առաջ, երբ որ բերեց վարչապետ, նա բերեց ինչի համար, որպեսզի դրանով վատություն անի Պուտինին, որտեղ Պուտինից վարված էին։ Երբ որ Բրիտանիայի հոմոր տեղերում գործակալ կադրին բերեց նշանակեց Հայաստանում նախագահ, դրանով չհասկացան, որ դրանով ամբողջ Ռուսաստանը տրամադրելու էին Հայաստանի դեմ, որտեղ ռուսները ատում են բրիտանացիներին։ Ռուս-բրիտանական պատերազմը Կովկասում 200 տարի է, ընթանում է 200 տարվա մեջ միակ ազգը, որ տուժել է հայերն են, եղբայր։ Միթե այդքան բանը չէինք կարող հասկանալ, հա, չէինք հասկանում։ Դες ինչ բաց տեքստերով եմ ես խոսում ձեզ հետ, հա։ Այսինքն, որ ման է գալիս դավաճան զինվորը դավաճան չի։ Խեղճ զինվոր ինչ անի 18-20 տարեկան, որ նույնիսկ աղջկա երես չի տեսել, հա, նույն հայր չի դարձել։ Հերոս զինվորի մայրին ինչ պատասխան, լավ այդ մայրը մեր ժամանակ 5000 զոհ տվեցինք, հողերն ազատագրեցինք։ 30 տարի հետո 5000 եւ ավել զոհ տվեցինք, հողերը հետ տվեցինք։ Ոնց կարոս հայոց մայրին բացատրես, հիմա գնա բացատրի, ցանկացած էլիտա, պարոն Մանուկյան, Վազգեն, Դաշնակներ, մնացած ֆլան ֆստան, KGB-ի բոլոր գործակալ քաղաքական գործիչներ, գնացեք բացատրեք ինչի պիտի հայ մայրը երեխա ծնի դաստիարակի, որ հետո նորից 20 տարի հետո տանի նման ձևով նահատակվի։ Գնացեք բացատրեք մարդկանց հույս տվեք։ Ես դիմում եմ Ղարաբաղի նախագահներին, որոնք հարուստ մարդիկ են, հենց հիմա վերադարձեք Ղարաբաղ, ամեն վերադարձած ընտանիքի խոստացեք 5-ից 10,000 դոլար, ձեր ամբողջ դոսիեն մենք ունենք։ Ինձ Արկադի Վոլսկին ժամանակին Լոբովի մոտ ճաշերի հացերի ժամանակ շատ բան պատմեց Հայաստանի քաղաքական ղեկավարների մասին, թե հիշեք Արկադի Վոլսկուն։ Այն ժամանակ խորհրդային միության Ղարաբաղում որ նշանակվել էր գլխավոր պատասխանատու։ Անգի պատմել է բոլոր Հայաստանի էլիտայի բոլոր թերությունները, բացթողումները, սկսած Լևոն Տեր-Պետրոսյանից, վերջացած Քոչյան Ռոբերտո եւ մնացածով։ Ես ձեզ դիմում եմ, գնացեք այնտեղ մարդկանց հույս տվեք։ Ղարաբաղում 70,000-ից ավել մարդ չկա, ըստ վերլուծական տվյալների։ Դա, ինչպես կասեն ռուս խաղապահները Բերձորում, մեզ 200 մարդ է պետք Բերձորում սպասարկման համար, եղբայր, կարող է 50,000 էլ պետք է Ստեփանակերտում ու վերջ, բա ռուսները 3 տարի հետո թողնեն գնան, լավ 5 տարի հետո։ Այդ Լաչինի միջանցքը թուրքերը մի օր ռուսներից առնելու են, Պուտինից չէ, հաջորդ նախագահից առնելու են։ Դժվար է այդքան բանը հասկանալ։ Դժվար է, գնացեք, հետ տարեք Ղարաբաղցիներին։ Այսօր Ֆրանսիան, Կանադան, Շվեդիան արդեն բացում են դռները հատուտեցիների համար, Ղարաբաղի փախստականների համար, տանում են իրանց մոտ։ Եթե Ղարաբաղում մարդ չմնա 5 տարի հետո կամ մնա այս դեմոգրաֆիական վիճակը, համարեք Ղարաբաղը ընդհանրապես կորած, առ ոչինչ։ Ստատուսը լավ, խոսում էիք կետերի ստատուսը։ 9 կետի մեջ ուր է Ղարաբաղի ստատուսը։
Ինչի լավ, պարոն Փաշինյանը համաձայնում էր Քելբաջարից, Օմարից, ամբողջ տարածքներից դուրս գալու, բայց ինչի չէ գրում 10-րդ կետ այդքանի դիմաց Ադրբեջանը ճանաչում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն A, անկախությունը B, Հայաստանի որպես մաս միասնական եւ գա ասենք չեսօր կարգավիճակը։ Ինչի չէր մտցվում 10-րդ կետը։ Հալա պարոն Փաշինյանը դիվանագիտական կրթություն չունի, բա ուր էր ամբողջ դիվանագիտական կորպուսը Հայաստանի, բա ուր էր գլխավոր շտաբը, հա։ Ամեն ինչ այսօր հեշտ է ջարդել Փաշինյանի վրա, այտենց էլ անելու են, ջարդելու են, սպիսա տանեն, բրծնին։ Մենք այդպեսին ենք։ Մենք այս այսօրն են հասցրել։ Մեր քաղաքական գործիչներին այսօր ես նայում եմ, ինձ թվում է KGB-ի 5-րդ վարչությունը միտինգ է անում։ Բոլոր գործակալներով, անուն առանուն գիտենք։ Այն ազգերը, որոնց մոտ KGB-ի պետը աշխատանքից գործից դուրս գալուց հետո հաջորդ օրը դառնում է օպոզիցիա կամ օպոզիցիա ղեկավար, այդ ազգերը ապագա չունեն։ Ազատ խոսք չկա Հայաստանում, ազատ միտք չկա, չեք տեսել, նույն քաղաքական գործիչներն են։ Այսօր ինձ ասում են Տեր-Պետրոսյան, Վազգեն Մանուկյան կռիվը շարունակվում է, 30 տարի կռվում են։ Չես պատկերացնում, չես տեսել, որ նոր մարդ չկա այնտեղ։ Տեր-Պետրոսյան, Վազգեն Մանուկյան, Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան ու պրծ։ Այս սերունդը հիանալի սերունդ է մեծանում Հայաստանում, հիանալի սերունդ։ Այդ սերունդը 18-20 տարեկանները Արցախում ապացույցեցին, որ նրանք հերոսներ են, պատերազմ չգնացած երեխաներն են հերոսներ։ Այդ սերունդին դուք ինչ եք ասելու, կամ պետք է դառնաս KGB-ի գործակա, որ քաղաքական ապագա ունենաս, կամ էլ թող գնա Հայաստանից, կամ էլ նույնպես նահատակվեն մեզ նիզաշտո, ոչ մի բանի համար։ Փոխել է պետք էլիտան, ինչպես են կառավարել Հայաստանը 30 տարի, ասեմ իմանաք, որ թեման փակվի։ Այդպես կառավարեն հետխորհրդային բոլոր պետությունները, նշանակում են X մարդուն նախագահ, X մարդուն տալիս են հսկայական փող, գողանալու հնարավորություն։ X մարդը այդ գումարը նախագահ, խորհրդային միության պետության X ղեկավարը, փողերը պահում է եվրոպական բանկերում, հաշիվները մնում է Եվրոպայում։ Ինքը ցանկացած պահի Եվրոպան քեզ կոնտրոլի տակ է պահում։ Ասում է ուրեմն սրանից հետո քու գնալուց հետո այս թիմը պետքա լինի քեզ փոխարինող։ Ընդ որում այդ թիմը հիմնականում լինում են անգրագետներ, թերուս մարդիկ։ Ինչի։ Սա ամբողջ խնդիրը դրա մեջ է։ Հետ խորհրդային պետությունների էլիտաները իրենց կրթական ցենզով, իրենց կյանքի փորձով, պետականամետ մտածելակերպով, իրենց ամբողջ էությամբ կիսադատակ մարդիկ են։ Հետո գան քեզ ասեն, տեսնում ես, եղբայր, այս չի քո ազգը, այս չի քո էլիտան։ Դուք նման էլիտայով չեք կարող պետություն կառավարել։ Դուք պետքա ձեր պետությունը հանձնեք մեզ, այսինքն միջազգային ֆինանսական տրանսնացիոնալ կորպորացիաների կառավարմանը։ Այսինքն սա հերահար նպատակ ունեցող քաղաքականությունն է, որի արդյունքը այսօր մենք տեսնում ենք Հայաստանի պարլամենտը նայի։ Պարլամենտի կրթական ցենզը կյանքի փորձով նայի ովքեր են սրանք։ Այս ամենը, ասեմ, ինչի եմ այսքան բաց տեքստով խոսում, եթե սրա միջով անցած շնորհ ես 95 թվական Արարատի մարզից ընտրվում եմ падգամավոր Գերագույն Սովետի։ Հունիս ամիսը պետական նախարար, որը լծակները բոլոր իր ձեռքն է, ձերբակալում էին բոլոր թմին, կանչում են կառավարության շենք երկրորդ հարկ նստած է Եգորյան Էձիկը, մի հատ գեներալ, պնակալես եւ պետական նախարարը։ Ինձ ինչ է ասում, ասում է գնա տեխնացությունը թան պետքա քո հակառակորդը անցնի։ Ասում եմ ինչի։ Ասում է որովհետեւ դու ՀՇ-ից չես։ Լավ, այդ պատմությունները անցան։ Այդ այն ժամանակ էր եղբայր, երբ որ հիմք դրվեց այսօրվա Հայաստանի կործանմանը, ինչ ասեցին։ Դրանից հետո ասեցին 100%-ով էլ հավաքեիք, իշխանությունը տվող չկա։ Այսօր պարոն Փաշինյանը նույն բանն է ասում։ Ինչ էլ անեք իշխանություն չեմ տալի։ Ճիշտ անում։ Գիտես ինչ է ճիշտ անում։ Որտեղ ինքը այդ ձեով է։ Եթե ես ու դու մտնեինք, պատկերացնում ես, ես դուք օպերատորների հետ մտնեինք ռադիոյի տուն ու ոտքերով ջարդենք ռադիոյի տան դուռը, մեզ ինչ կանեին։ Մի անգամից կձերբակալեին, չէ՞։ Հե, այս ինչի եմ այսքան բան մանրացնում։ Ոչ ակադեմիական, ոչ գիտական լեզվով, որ բոլորը հասկանան։ Այս վիճակը փոխելու համար մենք պետքա այդ պապկան փակենք, դեն նետենք։ Նոր սերունդ է պետք, նոր մարդիկ, որոնք KGB-ի գործակալներ չեն, Սերժի մանկլավիկները չեն, չգիտեմ Տեր-Պետրոսյանի խամաճիկները չեն, մաքուր մտածելակերպով հիանալի սերունդ ունենք։ Նրանք Արցախում առաջի գծում ապացուցեցին։ Ես վստահ եմ, որ Հայաստանի ներսում են շատ կան, ճամփա տվեք դրանց։
ճամփա տվեք, նորերը գան։ Նայում եմ միտինգավորները 2 տարի առաջ Փաշյանին բերեցին իշխանության։ Ես եմ քվեարկել Փաշյանի օգտին։ Նույն Բարգավաճն է քվեարկել, նույն Դաշնակցությունն է քվեարկել, նույն Սերժ Սարգսյանը իր կուսակցությունն է քվեարկել։ Այսօր ինձ կաթացնում են ականջից, էդի արելա, որտեղ ինքը այնտեղ փեսան էս էլ ուզում, չգիտեմ, Կարեն Կարապետյանն էլ ուզում, Պուտինը դրան էլ ուզում, վերջացրեք, թարգ տվեք, հեռացեք, ուղակի հեռացեք։ Շնորհակալ եմ։ Սա EDTV հարցազրույցներ, ես զրուցում էի Ռուսաստանի աշխարհակահաղական հիմնախնդիրների ակադեմիայի ակադեմիկոս, Հայաստանում Մակեդոնիայի նախկին հյուպատոս Արայիկ Սարգսյանի հետ, փորձեք պինդ լինել, կհանդիպենք։